Բարև ձեզ։ Եթերում կրկին MJ News-ն է եւ կրկին ձեզ ենք ներկայացնում մոլորակի ամենաթեժնորությունները։ Այսօր մեր եթերում։ Թրամփը կոչ է արել Վենեսուելայից հեռացնել ռուսական զորքերը։ Սմոլետի վրայից հանել են մեղադրանքները։ Հայաստանը չի արտահանձնելու Իսրայելի հայ քաղաքացուն։ Արցախում զինվոր է զոհվել։ Նիդերլանդներում հայ ընտանիքի հարցը կարգավորվեց։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատը չկարողացավ հաղթահարել նախագահ Դոնալդ Թրամփի վիտոն։ Կոնգրեսը որոշում էր ընդունել չեղարկել արտակարգ դրությունը, որը Թրամփն հայտարարել էր Մեքսիկայի սահմանին պատի կառուցման ֆինանսավորումը ապահովելու համար։ Ներկայացուցիչների պալատի որոշման վրա Թրամփը վիտո էր դրել, ինչը հաղթահարելու համար անհրաժեշտ էր կոնգրեսականների գերակշիռ մեծամասնության 2/3 քվեարկությունը 290 ձայն։ Սակայն դեմոկրատներին քիչ հանրապետականներ միացան, ընդամենը 14 մարդ։ Երեք կայացած քվեարկության արդյունքում նախագահի վիտոն հաղթահարելում կողմ քվեարկեց 248 կոնգրեսական դեմ 181-ը։ Այդպիսով փետրվարի 15-ին Թրամփի հայտարարած արտակարգ դրությունը մնում է ուժի մեջ։ Նա կարող է շրջանցելով կոնգրեսը այլ ոլորտներին հատկացված միջոցներից գումարներ վերցնել Մեքսիկայի հետ սահմանին պատի կառուցման համար, սակայն պայքարը կշարունակվի դատարաններում։ Թրամփի որոշումը հակասահմանադրական ճանաչելու պահանջով արդեն մի քանի հայցեր են ներկայացվել դատարաններ։ Նախագահ Դոնալդ Թրամփը NASA-ին ցուցում է տվել ցանկացած միջոցներով մարդկանց լուսին ուղարկել առաջիկա 5 տարում։ Այդ մասին հայտարարել է երկրի փոխնախագահ Մայքլ Փենսը։ Նախագահի կարգադրությամբ գործող վարչակազմի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների նպատակն է ամերիկացի աստղանավորտներին լուսին վերադարձնել հաջորդ 5 տարվա ընթացքում, ասել է Փենսը ազգային տիեզերական խորհրդի նիստում։ Փենսը, որը ղեկավարում է ազգային տիեզերական խորհուրդը եւ համակարգում է տիեզերական քաղաքականությունը, ասել է, որ Ամերիկան կդառնա առաջին տերությունը, որը 21-րդ դարում մարդիկ կուղարկի լուսին, իսկ լուսնի վրա առաջին կինը եւ հաջորդ տղամարդը կլինեն ամերիկացի աստղանավորտները, որոնք կթռչեն ամերիկյան հրթիռով ամերիկյան հողից։ Ավելի վաղ NASA-ի համար 2020 թվականի նախագահական բյուջեի նախագծում ասվել է, որ Ամերիկան հույս ունի լուսնի վրա մարդկանց իջեցումը կրկին իրականացնել 2028 թվականին։ Թրամփը կոչ է արել Վենեսուելայից հեռացնել ռուսական զորքերը։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն հայտարարել է, որ ռուսական զորքերը պետք է հեռանան Վենեսուելայից, իսկ փոխնախագահ Մայք Փենսը Ռուսաստանից զինվորականների տեղափոխումը անցանկալի սադրանք է անվանել։ Ռուսաստանը պետք է հեռանա, ասել է Թրամփը, Սպիտակ տանը ընդունելով վենեսուելական ընդդիմության առաջնորդ Ուան Գուայդոյի կնոջը Ֆաբրիանա Ռոզալեսին։ Հարցին, թե ինչպես պիտի հասնել զորքերի դուրսբերմանը, Թրամփը պատասխանել է, թե Ամերիկան բաց է բոլոր տարբերակների համար, որպիսի ռուս զինվորականները լքեն Վենեսուելայի տարածքը։ Իր հերթին փոխնախագահ Մայք Փենսը ռուսական զորքերի ուղարկումը լատինաամերիկյան երկիր անցանկալի սադրանք է անվանել։ Մենք այսօր կոչ ենք անում Ռուսաստանին դադարեցնել Մադուրոյի ռեժիմին ցուցաբերվող ցանկացած աջակցություն, հայտարարել է Փենսը, եւ կոչ է արել Մոսկվային աջակցել երկրի ընդդիմադիր ազգային ժողովի ղեկավար Ուան Գուայդոին։ Այն, որ Վենեսուելայում ռուսական զորքեր կան, հաստատվել են անգամ Ռուսաստանի արտգործնախարարությունից։ Նշել են, որ զինվորականները Վենեսուելայում են գտնվում օրինական հիմունքներով, սակայն մոռացել են հայտնել, թե ինչ են անում նրանք այնտեղ։ Կարակաս ռուսական երկու օթանավերի ժամանման մասին հայտնի է դարձել 3 օր առաջ։ Վենեսուելական ընդդիմությունը մտավախություն ունի, որ ռուսները սադրանքներ են իրականացնելու հոգուտ Մադուրոյի։ Էլեկտրակայանի պայթունը, որին կայծակն է հարվածել, ավելի քան 20,000 տուն եւ ձեռնարկություն է առանց լույսի թողել Ֆլորիդա նահանգում։ Պատահարը տեղի ունեցել նահանգից Broward County-ում Florida Power and Light Company ընկերության հաստատությունում։ Ոստիկանությունն հայտնել է, որ պայթունի վերաբերյալ հեռախոսազանգը ստացվել է 3 երեկոյան։ Կայծակի հարվածից էլեկտրակայանում հրդեհ է բռնկել։ Պատահարի վայր են ժամանել հրշեջ ծառայության աշխատակիցներ, միջադեպի հետևանքով ոչ ոք չի տուժել։ Նշվում է, որ էներգամատակարարող ընկերությունը ներկայում վերականգնողական աշխատանքներ է իրականացնում։
Southwest Airlines ավիաներության Boeing 737 Max ինքնաթիռը արտակարգ վայրէջք է կատարել Օռլանդոյի օդանավակայանում շարժիչի հետ կապված խնդիրների պատճառով։ Քաղաքացիական ավիացիայի վարչությունն հայտնել է, թե օդաչուն անսարքությունների մասին հայտնել է թռիչքից շատ չանցած և օդանավակայանի կարգավարներից անհապաղ վայրէջք է խնդրել։ Ճշտվում է, որ ինքնաթիռում ուղևորներ չեն եղել, ինքնաթիռը տեղափոխում էին ժամանակավոր կայանատեղի։ Վայրէջքը հաջող է անցել։ Ավելի վաղ Boeing-ն արգելել է 8-րդ և 9-րդ շարքի 737 Max ինքնաթիռների օգտագործումը և դադարեցրել կառուցվող ինքնաթիռների մատակարարումները։ Արտադրող ընկերությունը այդ քայլին է դիմել Ethiopian Airlines ավիաընկերության հանրանավի կործանումից հետո, ինչի հետևանքով զոհվել է 157 մարդ։ Եվրամիությունը, Ամերիկան և Ռուսաստանը ավելի ուշ իրենց տարածքների երկինքը փակել են դրանց թռիչքների համար։ Կրթության նախարարությունը շարնակում է լայնածավալ խարդախությունների քննությունը։ Ներկայումս քննություն է ընթանում 8 համասարանների նկատմամբ։ Նախարարությունից նշել են, որ փորձում են պարզել, արդյոք համասարանները խախտել են դաշնային օրենքները։ Նախարար Բեցի Դևոսը խարդախությունը ամոթալի է որակել։ Հիշեցնենք, որ գործով 5 տասնյակ, այդ թվում հայտնի անձինք են անցնում։ Քննությունը ընթանում Ելի, Lake Forest-ի, Stanford-ի և Georgetown-ի, հարավային Կալիֆոռնիայի, San Diego-ի, Texas, Austin-ի և Los Angeles-ի Կալիֆոռնիական համասարանների դեմ։ Հարավային Կալիֆոռնիայի համասարանը հայտարարություն է տարածել, նշելով, որ աջակցում է քննությանը։ Միլիարդատիրոջ ընկերությունը խոշոր գումար կվճարի։ Purdue Pharma ընկերությունը և այն կառավարող ընտանիքը համաձայնվել է ահռելի 270 միլիոն դոլար վճարել Օկլահոմա նահանգին, փոխհատուցելով Oxycontin դեղամիջոցի հանգեցրած մահացու օպիոիդային ճգնաժամի համար։ Սա առաջին կարգավորումն է ընկերության դեմ 2000 մարդկանց հայցերով, իսկ խնդիրը սպառնում է սնանկացման հասցնել ընկերությանը։ Օկլահոմայի գլխավոր դատախազ Մայք Հանթերն հայտարարել է, թե թմրամոլության ճգնաժամը, որին բախվում է պետությունը, ակնհայտ վտանգ է։ Գումարից 200 միլիոնը կծախսեն Թալսայում համասարանում թմրամոլության հետազոտման և բուժման ազգային կենտրոն ստեղծելու գործին, իսկ տեղական իշխանությունները կստանան 12.5 միլիոն դոլար։ Purdue Pharma-ն կառավարող Սակլեր ընտանիքը վճարելու է այդ գումարի 75 միլիոն դոլարը։ Քննության տվյալներով դեղագործական ընկերությունը աչք է փակել այն փաստի վրա, որ իր դեղամիջոցով տարվել են թմրամոլները։ Խոսքը Oxycontin դեղամիջոցի մասին է, որը գովազդում էր որպես ավելի քիչ կախվածություն առաջացնող, քան ավանդական օպիոդային ցավազրկողները։ Մինչ այդ ընկերության ղեկավարությունը հաշվետվություններ էր ստանում այն մասին, որ դեղը օգտագործում են թմրամոլները, որ այն գողանում են դեղատներից և որ որոշ բժիշկների մեղադրում են դրա ընդհատակյա վաճառքի մեջ, անգամ գրանցվել է դեղատուն կատարված զանգը հետևյալ բառերով. Փողոցներում Oxycontin-ը ամենալավն է, Vicodin-ը այլևս տրենդի մեջ չէ։ Ընկերության ղեկավարությունը շարնակել է պնդել, որ Oxycontin-ը քիչ կախվածություն է առաջացնում, քան մյուս օպիոիդները։ Los Angeles County-ում այլևս բարդ կլինի տեղ գտնել վեյպի և մարիխուանա ծխելու համար։ Սուպերվայզերների խորհուրդը որոշում է կայցրել արգելել վեյպն ու մարիխուանան ծովափերից առնվազն 25 մղոն շառավղով։ Խորհուրդը նաև սահմանափակումներ է մտցրել ծխելու վրա ծովափերի կայանատեղիներում, ավտոբուսների կանգառներում, բաց սրճարաններում և մի քանի այլ հանրային վայրերում։ Նոր կանոններով խորհուրդը մտադիր է ավելի խստացնել ծխելու դեմ պայքարը։ 2016 թվականին Կալիֆոռնիայում մարիխուանայի օրինականացումից հետո Los Angeles County նոր կանոնները ամենախիստն են նահանգի տարածքում։ Los Angeles County 8 բնակիչների ձերբակալել են խմբի կազմում, որը համացանցում թմրանյութեր էր վաճառում։ Ձերբակալվածներին ՑՄ ազատազրկում է սպառնում։ Լանքյաստրի 5 բնակիչներ ստեղծել էին
Drug Pharmacy Stage-ը, որով թմրանյութ էին վաճառում։ Թենեսիում այդ թմրանյութից մարդ էր մահացել։ Եվս 3 անձանց ստեղծած Early Age-ով վաճառել էին 2000 բաժին մեթամֆետամին և կոկային։ Drug Pharmacist-ի գործով ձերբակալվել են 28-ամյա Jerel Eugene Anderson-ը, 31-ամյա Christopher Van Holten-ը, 26-ամյա Eden Sepulveda-ն, 31-ամյա Kenneth LeSean Hadley-ն և 20-ամյա Jackie Walter-ը։ Նրանք թմրանյութը առաքում էին փոստային ծառայության միջոցով, իսկ Early Age-ի գործով ձերբակալվել են 49-ամյա Ann Fema, 59-ամյա Carlos Miguel Gallardo-ն, Hawaiian Gardens-ից և 43-ամյա Michael Giffords-ը, La Crescenta-ից։ 10-ամյա տղան վրաերթի է ենթարկվել և մահացել Թորնսում, երբ վազում էր փախչող շան հետևից, ողբերգական միջադեպը տեղի ունեցել 3:00 Pueblo Park-ի մերձակայքում 2300 Delamo Boulevard հասեյում։ Թորնսի ոստիկանության փոխանցմամբ սև գույնի Ford Pickup-ը հարվածել է փողոցում վազող շանը, ապա և տղային։ Ժամանած փրկարարներին չի հաջողվել փրկել տղայի կյանքը։ 58-ամյա վարորդը և նրա ուղևորը միջադեպի հետևանքով չեն տուժել։ Քննության տվյալներով վարորդը ազդեցության տակ չի եղել։ Վթարի կապակցությամբ որևէ անձի չեն ձերբակալել։ Սմոլետի վրայից հանել են մեղադրանքները։ Իլինոյում դատախազությունը հանել է բոլոր մեղադրանքները դերասան Ջասի Սմոլեթի վրայից ինքն իր վրա հարձակման գործով։ Այս գործը դարձել է հայացքի փաստաբան վերջերս սկանդալի կենտրոնում հայտնված Մարկ Գերագոյանը։ Կհանդիպենք գովազդային ընդմիջումից հետո և կծանոթանանք հայաստանյան և միջազգային նորություններին։ Աչքերի ստուգման և ակնոց պատվիրելու համար այցել է Glendale-ում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային և օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զերծված գներով։ Այս ամսվա ընթացքում աչքերի ստուգման արժեքը $50 է։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկիտ ստուգման սարքավորմամբ, որը միակն է Glendale-ում։ Այս սարքավորմամբ ձեր աչքերը ստուգելու դեպքում ակնոցը ձեր կբերեք սկսած $40-ից։ Մենք ընդունում ենք Medicare և տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ ձեղչեր senior citizen-ների համար։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more։ Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-09-16 հեռախոսահամարով։ Հայաստանը չի արտահանձնի Իսրայելի քաղաքացի Մերի Աղաջանյանին, որն Իսրայելում ազատազրկման է դատապարտվել խարդախության համար։ Այսօր ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում նման հայտարարություն արեց արտարադատության նախարար Արտակ Զեյնալյանը։ Նախարարը հիշեցրեց, որ սահմանադրությունը Հայաստանի քաղաքացիների արտահանձման հետ կապված արգելք է նախատեսում։ Մենք հիմա այդ ուղղությամբ աշխատանքներ ենք տանում դատական ակտերի փոխադարձ ճանաչման վրա ենք աշխատում։ Եթե նման հնարավորություն լինի, բնականաբար դատական ակտը պետք է ճանաչվի։ Այս պահին արտահանձման մասին խոսք չի կարող լինել։
Հայաստանի քաղաքացիներին արգելված է հանձնել այլ երկրներ, շեշտեց Արտակ Զեյնալյանը։ Նշենք, որ ոստիկանությունը հայտնել էր Զվարթնոց օդանավակայանում իսրայելի քաղաքացի Մերի Աղաջանյանի ձերբակալման մասին, որն Իսրայելում խարդախություն կատարելու համար մեղավոր է ճանաչվել։ Մարտի 26-ի երեկոյան Արցախի Պաշտպանության բանակի հյուսիսարևելյան ուղղությամբ տեղակայված զորամասերից մեկում մահացու հրազենային վիրավորում է ստացել 1998 թվականին ծնված ժամկետային զինծառայող Արա Գևորգի Արաքելյանը։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Կրտսեր սերժանտ Անդրանիկ Կոմիտասի Կոշկանյանն էլ ձերքի շրջանում հրազենային վնասվածք է ստացել։ Դեպքի կապակցությամբ հարուցվել է քրեական գործ։ Հանցագործություն կատարելու կասկածանքով ձերբակալվել է դուժողների ծառայակիցը։ Ձեռնարկվում են անհրաժեշտ քնչական և դատավարական գործողություններ դեպքի բազմակողմանի լրիվ և օբյեկտիվ հետազոտումը ապահովելու ուղղությամբ, ասված է հաղորդագրությունում։ Հայաստանում ձերբակալվել են ստվերային ծխախոտի գործարանի 9 աշխատակիցներ, որոնցից 8-ը ուկրաինացիներ են, իսկ 1 աշխատակիցը հայ։ Այդ մասին տեղեկացրել է Վարշավայի ոստիկանության մամլոյ ծառայությունը։ Ներխուժման արդյունքում տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի բաժնի աշխատակիցները հայտնաբերել են 206,000 անօրինական ծխախոտ։ Ավելի ուշ ձերբակալվածներից 2-ը ազատ են արձակվել, իսկ 7 մարդ 2 ամսով կգտնվեն հսկողության տակ։ Ձերբակալվածներին սպասում է խոշոր չափի տուգանք կամ մինչև 5 տարվա ազատազրկում։ Փաշինյանը խոսել է Ալիևի հետ հանդիպման մասին։ Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարություններն այսօր պաշտոնապես հաստատեցին ՀՀԿ Միսկի խմբի հովանու ներքո Փաշինյան-Ալիև առաջին հանդիպումը կկայանա Ավստրիայի մայրաքաղաքում մարտի 29-ին։ Այցից առաջ այսօր խորհրդանում պատասխանելով պատգամավորների հարցերին վարչապետ Փաշինյանը պնդել է Ղարաբաղյան խնդրի կարգավորման շուրջ իր դիրքորոշումը չի փոխվել և հայկական կողմը Վիեննա է մեկնում հենց այդ օրակարգով։ Այն, ինչ հայտարարել եմ Ստեփանակերտում, այն օրակարգն է, որով մենք գնում ենք բանակցությունների, քննարկումների և ըստ էության այն պլատֆորմն է, որի վրա հիմնվելու ենք հետագա բանակցային ողջ գործընթացում, ասաց Փաշինյանը։ Շաբաթներ առաջ Ստեփանակերտում Հայաստանի և Ղարաբաղի անվտանգության խորհրդների համատեղ նիստում Փաշինյանը պնդել էր, Ղարաբաղը պետք է ներգրավի բանակցություններում, օրեր առաջ էլ իր ասույնությունը ընդգծել, դա ոչ թե ձևաչափի փոփոխություն է, այլ նախկինում գործող ֆորմատի վերականգնում։ Բաքուն, սակայն, կտրականապես մերժել էր այս առաջարկը։ Ակնհայտ այս տարաձայնությունների ֆոնին Փաշինյանն այսօր պնդել է, առաջիկա հանդիպումից առայժմ միայն մտքերի փոխանակում է ակնկալում։ Նախկինում էլ Ադրբեջանի նախագահի հետ մեր քննարկումներում ես ասել եմ իմ դիրքորոշումը, կարծում եմ, որ սկզբնական փուլում առնվազն այդ հանդիպումները կոնկրետ օրակարգ պետք է չունենան, պետք է լինի հարցերի շուրջ և մենք մտքեր փոխանակենք տարբեր մեզ հուզող հարցերի շուրջ, ասել է Փաշինյանը։ Մինչ առաջնորդները պատրաստվում են բանակցություններին շփման գծում, ինչպես և բանակցային մյուս փուլերից առաջ, կրկին իրավիճակի լարվածություն է նկատվում։ Մարտի 27-ին առնվազն 14 մարդ է տուժել Գերմանիայի Շտրաուբինգ բավարական քաղաքի մարզական սառցադաշտում ամոնիակի արտահոսքի հետևանքով։ Տարհանվել են մերձակա դպրոցի 118 աշակերտներ և տեղացի 130 բնակիչներ։ Ոստիկանության փոխանցմամբ հրշեջները ընդգրկուն գործողություն են իրականացնում սառցադաշտում, նրանց թվում կան մի քանի տուժածներ։ Ինչպես հայտնել են ոստիկանությունում, տուժածները գանգատվում էին աչքերի և շնչուղիների գրգռումից։ Ամոնիակի արտահոսքը տեղի ունեցել չորեքշաբթի առավոտյան մարզադաշտում կատարվող նորոգման աշխատանքների ժամանակ։ 2018 թվականին Ֆրանսիայում շամպայնի բաճարկները մինչև 2004 թվականի մակարդակի են ընկել դեղին բաճկոնավորների բողոքների պատճառով։ Անցյալ տարի ֆրանսիական նշանավոր խմիչքի վաճառքներն ընկել են 1.8%-ով և կազմել 301.9 միլիոն շիշ։ Կոմիտեի տվյալներով անկումը առաջին հերթին պայմանավորված է ֆրանսիական և բրիտանական շուկաներում պահանջարկի նվազմամբ։ Մենք անհանգստացած ենք վաճառքների ցավալների նվազմամբ Ֆրանսիայում և Մեծ Բրիտանիայում վաճառքների անկումը չի փոխհատուցվում արտահանման աճով, ասել է Կոմիտեի համանախագահ Ժան Մարի Բարիերը։ Կոմիտեի տվյալներով 2018 թվականին Ֆրանսիայում վաճառք
հասարակները շարունակել են նվազել անբարենպաստ տնտեսական իրադրության պայմաններում, իսկ տարվա վերջին պահանջարկի վրա խիստ ազդել է դեղին բաշկոնավորների շարժումը։ Շարժման հետևանքները դժվար է գնահատել, բայց դրանք իրական էին, նշել է Բարիերը։ Գեղանկարչության գողացված ստեղծագործությունների հանրահայտ որսորդ հոլանդացի Արթուր Բրանդեն գտել է 20 տարի առաջ գողացված Պիկասոյի կտավը։ Բրանդը, որին անվանում են արվեստի աշխարհի Ինդիանա Ջոնս, պատմել է, որ այդ դիմանկարը երկար տարիներ Նիդերլանդերի քրեական աշխարհում ձեռքից ձեռք է անցել, մինչև 1999 թվականին առևանգվել է Սաուցի Շեխի զբոսանավից։ Կնոջ դիմանկարը Դորա Մար Պիկասոն նկարել է 1938 թվականին, այժմ այն գնահատվում է 25 միլիոն եվրո։ Դորա Մարը 7 տարի եղել է Պիկասոյի սիրուհին և մուսան։ Դիմանկարը Պիկասոյի տանն է եղել մինչև նկարչի մահը 1973 թվականին։ Բրանդի խոսքով կտավը ծառայել է որպես գրավ թմրանյութերի և զենքի առևտրի հետ կապված տարբեր հանցավոր գործարքներում։ Նիդերլանդերում հայ ընտանիքի արտաքսման հարցը կարգավորվեց։ Նիդերլանդական եկեղեցին տոնում է, իմանալով, որ հոգևորականների չընդհատվող պատարակը օգնել է լուծել կեցության հայցող հայկական ընտանիքի չարտաքսման խնդիրը։ Հանգայի բողոքական եկեղեցին մարտի 26-ին հայտարարել է, որ Թամրազյանների 5 հոգանոց ընտանիքը Նիդերլանդական կառավարությունից ստացել է բնակության իրավունք։ Եկեղեցու խոսնակ հոգևոր սպասավոր Թեո Հաթեման The Huffington Post-ին հայտնել է, որ եկեղեցին անչափ ուրախ է Թամրազյանների համար և շնորհակալ Աստծուն։ Մենք գնահատում ենք, որ մեր աղոթքին միացան նաև Նիդերլանդների այլ կազմակերպությունները հասնելու նման արդյունքին, նշել է նա։ Ընտանիքի ավագ դուստր Հայարփի Թամրազյանը Twitter-ի իր միկրոբլոգում շնորհակալություն է հայտնել աջակիցներին, գրությունն ուղեկցելով երախտիքի բանաստեղծությամբ։ 2018 թվականի հոկտեմբերի 26-ից մինչև հունվարի 30-ը, ավելի քան 96 օր, 2327 ժամ, Թամրազյաններն ապրել են Հաագայի եկեղեցու ներսում, արտաքսման չենթարկվելու համար։ Ավելի քան 1000 հոգևորականներ Նիդերլանդների ողջ տարածքից առանց դաթարի շաբաթը 7 օր և օրը 24 ժամ աղոթում էին, քանի որ նիդերլանդական օրենքներն արգելում է ոստիկանությանը մուտք գործել եկեղեցի պատարակի ժամանակ։ Եկեղեցին որոշել էր նաև կամավոր հոգևոր սպասավորների միջոցով անդադար պատարակ մատուցել, թույլ չտալով արտաքսել հայ ընտանիքին՝ Սասուն և Անուշ Թամրազյաններին, նրանց երեխաներին 21-ամյա Հայարփին, 19-ամյա Վարդուհուն և 15-ամյա Սեյրանին։ Շուրջօրյա աղոթքը դադարել էր միայն այն ժամանակ, երբ երկրի քաղաքական ղեկավարությունը համաձայնել էր կացության դիմում ներկայացնելու ևս մեկ շանս տալ։ Ոստիկանությունը ստիպված էր թույլ տալ ընտանիքին մնալ երկրում, մինչ քննվում էր նրանց դիմումը։ Թամրազյաններն ապրել են Նիդերլանդներում 9 տարի։ Հաագայի բողոքական եկեղեցին հայտնել է, որ Թամրազյանների հետ մի քանի այլ ընտանիք ևս բնակության իրավունք է ստացել։ New England սուպերմարկետների ցանցը հերքել է խանութներից մեկում ուրվականների հայտնվելու մասին լուրերը։ Market Basket-ի մամուլի քարտուղարն ասել է, որ որքան մեզ հայտնի է, մեր խանութներում ուրվականներ չկան։ Այն բանից հետո, երբ այս ամիս ինչ-որ մեկը սոցցանցերում տեղեկատվությունը հրապարակել Wilmington-ի խանութում ուրվականի հայտնվելու մասին, նա պնդել է, որ տեսել է վիկտորիանական դարաշրջանի ծեր կնոջ ուրվական գիշերանոցով։ Մամուլի քարտուղարը կատակել է, թե ուրվականին հավանաբար հրապուրել են վիկտորիանական դարաշրջանի մեր գները։ Նյու Յորքում կարմրուկի համաճարակ է։ Նյու Յորքում կարմրուկի դեմ չպատվաստված երեխաներին արգելել են հայտնվել հանրային վայրերում։ Մանհաթենից 12 մղոն հեռավորության վրա գտնվող Ռոքլենդ Քաունթիում արտակարգ դրության ռեժիմ են մցրել տասնամյակի ամենահզոր համաճարակի պատճառով։ Չպաշտպանված երեխաների դեմ արգելքը դպրոցներում և առևտրի կենտրոններում տևելու առնվազն 1 ամիս կամ էլ այնքան ժամանակ, մինչև երեխային պատվաստեն կարմրուկի, կարմրախտի և խոզուկի դեմ։
Մենք բախվել ենք 2000 թվականից հետո կարմրուկի ամենատևական համաճարակի հետ։ Պետք է անենք հնարավորը, որ վերջ դնենք հիվանդության դեպքի աճին և պաշտպանենք նրանց առողջությունը, ովքեր հնարավորություն չունեն պատվաստվելու բժշկական պատճառներով, ովքեր գտնվում են ռիսկի խմբում, նաև երեխաների, որոնց պատվաստումն անելու համար դեռ շատ շուտ է, ասել է Rockland County ներկայացուցիչ Ed Day-ը։ UNICEF-ի տվյալներով անցած տարի վարակի տարածման ծավալները ավելի են եղել, քան նախորդ տարի, աշխարհի երկրների 98%-ում։ Նյու Յորք նահանգում կարմրուկի համաճարակ է նկատվել Rockland-ում, Brooklyn-ում և Queens-ում, որտեղ հիմնականում բնակվում են ուղղափառ հրեաները, նրանք կտրականապես հրաժարվում են պատվաստել իրենց երեխաներին։ Կարմրուկի համաճարակ է եղել նաև Կալիֆոռնիայում, Իլինոյում, Տեքսասում և Washington-ում։ Հիմնականում վարակվում են այն երեխաները, որոնց ծնողները տարբեր պատճառներով հրաժարվում են անել դա։ Մեր եթերաժամը սպառվեց, մենք ձեզ հետ կլինենք վաղը մեր սովորական ժամին։